So we've just arrived in the center of Yerevan in Republic Square, and we're told today is scheduled to be the biggest protest since the protest began against the ceasefire agreement, which brought an end to the fighting in Artsakh, but also gave away the majority of the land to Azerbaijan. And these protests are mainly for the resignation of the Prime Minister of Armenia, Nikol Pashinyan, because a lot of the population seems to be very upset with him about signing the ceasefire and agreement that gave away this land. So now we're going to see what happens. There's people already starting to arrive now, and we're going to talk to them and just show you what's really happening here. So please like this video, subscribe, and share it across all social media. And on the screen right now is a card where you can click and support my work, because I'm totally independent and crowdfunded. So here we go. And we can see now people are really starting to show up now. Just masses of people are coming here. So at first it seemed like there wasn't too many, but it's getting pretty big, it seems. Group and a little bit more rowdy seems to be showing up with some smoke bombs right now and flags here in the center. So we'll see what's happening there. Նրանց ողջույնին կամ ինձ շնորհավորելուն չեմ սպասել, որովհետև ես չեմ ողջունել իրենց իշխանության գալը, առաջին օրվանից իմացել եմ, որ դա անկախությունից ի վեր 5-րդ աղետն է մեր ժողովրդի գլխին, այդ աղետը չէի կարող ողջունել, որովհետև ես գալիս եմ դարերի խորքից։ So there's thousands of people here now, so we're going to try to go up and get a view from the sky. So we just saw the amount of people that are here from the sky, and now we're gonna move back closer to the stage and see what else we can find out about this ongoing situation here.
but it seems again like it's staying pretty peaceful. A lot of police presence, but no aggression whatsoever. Բացատրելու ենք, որ այստեղ հավաքված մարդիկ իշխանության խնդիր չեն լուծում, այստեղ հավաքված մարդիկ Հայաստանի փրկության հարցն են լուծում, իմ եւ ձեր երեխաների վաղվա օրվա հարցն են լուծում, մենք հաղթելու ենք սիրով իրենց ատելությանը, մենք հաղթելու ենք միասնականությամբ իրենց հայոյանքներին, մենք հաղթելու ենք սիրով ու միասնականությամբ ու համախմբությամբ իրենց թշնամանքին, այս պահին դեռևս ազատության մեջ չէ, Գորիսի հպարտ արժանապատիվ քաղաքապետ տղան, Արուշ Արուշանյան, ողջունենք Արուշին, այդ տղան պատերազմի առաջի օրից մինչև Նիկոլի դավաճանական կապիտուլյացիայի ստորագրումից էլ դեռ 10 օր հետո որպես հերոս հրամանատար մնաց դիրքերում, ինչ է ասել այդ տղան, որ կալանավորել տարել պահել ես, ասել է ես Թուրքին Սյունիք չեմ տալու, սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին ասում ենք, մենք Թուրքին հայրենիք չունենք հանձնելու, մենք Թուրքին հայրենիք չունենք հանձնելու, Նիկոլ դու գնալու ես, Նիկոլ հանկարծ չշշկրվես, և ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. And that was an MP of the leading opposition party in the parliament of Armenia, the party Prosperous Armenia. And we've, in the last weeks, actually sat down with her and talked about the situation. You can find that link here on the screen as well, and you can check out that full interview. Now, other opposition members are taking the stage and talking about the situation, and more people seem to keep arriving, so we're going to continue to cover this. Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու եւ դասադուլին միանալու մասին հայտարարել են Երևանի թատրոնի եւ կինոյի ինստիտուտի հարյուրավոր դասախոսների եւ աշխատակազմը, Երևանի բժշկական համալսարանի պրոֆեսորադասախոսական անձնակազմը, դասական երաժշտության ավելի քան 120 երախտավորներ, պրոֆեսորներ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստներ, վաստակավոր արտիստներ, ազգային օպերայի դիրիժորներ եւ մենակատարներ։ Այս պահին լուրջ ստացանք, փակ է Իջևան, Երևան մայրուղին իրենց համերկրացի Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Եվ վերջապես, պարոնայք ոստիկաններ, սիրելի հայրենակիցներ, հենց նոր տեղեկություն, ծառայությունից ազատվելու հրաժարականի դիմում է ներկայացրել Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալ, մարտական պատրաստվածության գծով տեղակալ գնդապետ Սամվել Հակոբյանը։ Ողջունենք նրան, ողջունենք բոլոր այս բաներին, ովքեր անցնող օրերին իրենց զեկուցակներով ասեցին, որ մեր երկիրը պետք է լինի առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ովքեր այս պահին միացել են մեզ, ինչպես նաև Հայաստանի մարզերում իրականացնում են բողոքի զանգվածային ակցիաներ։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ
հստակ է։ Երկուսը միասին խելագար դավաճանի գործունեության արդյունքում մենք կորցրեցինք Արցախի մեծ մասը։ Սարուկյանի գեստապոն պիղծա։ Արա պիղծը դու ես, արա։ So we see now a little conflict is erupting between what seems like a couple of Pashinyan supporters have shown up. Now there's some conflict. Բոզիստի սիկտիրանը կերչ թողակ ստեկան, գալեկան լավակ, անվեք սիկտիրանը։ Здравствуйте. Можно сказал, что только произошло? Сейчас в данный момент особо ничего не произошло. Вот этот так называемый премьер-министр, так называемый, отправил кого-то из своих, чисто что провоцировали, и просто аккуратно его провожали. Иди подальше, подальше от греха, подальше от всего неприятного. Спокойно отправили, коротко сказать, именно нахуй. Туда и также Никола Пашинян. Вместе с ним прямиком нахуй. So it had stayed very peaceful. The protesters themselves are staying very peaceful, but it seems, from what I can understand, just a couple of pro Prime Minister Pashinyan people came to and tried to take down some signs, and that's escalated into a few fisticuffs being thrown. So right here in the center, where all these thousands of people are, is the right in front of the main government building of Yerevan. And we can see here, we'll have a closer look, how many police are now in riot gear and normal gear in front of the government building. We'll have a look. And don't forget, please like this video, comment below what you think about this situation, and share it across all social media. So this is definitely the most protesters I've seen here in the center, and the most police here at the government building. They've even got a few on each of the side doors. Majority's in the front, but got a pretty well secured, it seems. So we're hoping it stays somewhat peaceful, and
just keep showing you what's really happening here. We're also doing a live stream, so I hope you caught that as well. But this full report, is going to be out this evening. So I hope you guys are liking the facts that I'm bringing you. And of course, I am an outsider here. I'm not picking one side or the other. These protesters are saying their voice, and they're here on the streets, and this is why I'm reporting on it. And if there's happens to be any pro-Pashinyan meetings or protests, I'll be reporting on that as well, because I'm an unbiased journalist that brings you all of the information as I get it. So please like this video, subscribe, share it across all social media. Well, now it seems like things are kind of winding down. Some of the people are starting to head out, it seems. So we're gonna hang around a bit, see if anything develops. But we're gonna keep bringing you all the information here. We get a lot more from Yerevan and a lot more from Artsakh and on the aftermath of the war. So make sure you subscribe if you're new, and please like and comment as well. Tell me what you think about this protest. Do you think that the majority of the people are against the Prime Minister, or what do you think the percentage is? Please comment below. Որին եք համաձայն պարոն Մանուկյանի ասացին, որ մենք ենք Հայաստանը, մեր ամեն մի քաղաքացին է Հայաստանը, այս պահին սահման պահողն է Հայաստանը, այս պահին երկրի շենացման մասին մտածողն է Հայաստանը, թե մի խումբ մարդիկ, որ Հայաստանը ծվեն էին անում, բաժանում էին, հայրենի հողն էին ծախում։ Մենք ենք Հայաստանը և ուզում ենք, որ մեր երկիրը լինի առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Այս հանրավակին զուգահեռ քիչ ներքև Հայաստանի գլխավոր դատախազության դիմաց մի քանի 100 փաստաբան պահանջում էին գլխավոր դատախազի հետ հանդիպում։ Երկար բողոքի գործողություններից հետո հիմա փաստաբանների ներկայացուցիչները հանդիպում են գլխավոր դատախազի հետ։ Շարժումը նույն գլխավոր դատախազին ունի հստակ պահանջներ, որն իրավականորեն ձևակերպել է։ Հայրենիքի դավաճանը պետք է իրավական գնահատականի արժանանա, և պահանջը դա է, լինի գլխավոր դատախազ, լինի ՀՔՑ պետ, լինի ցանկացած իրավապահ համակարգի աշխատող, պետք է հիշի, նա ծառայում է Հայաստանի Հանրապետությանը և ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ ոք չի ներվելու, եթե խախտեն օրենքը։ Հիմա կրկին հրավիրով ենք հայրենիքի փրկության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանին ներկայացնելու ինչ ենք անելու այսօր, վաղը, ողջ օրվա ընթացքում։ Հարգելի հայրենակիցներ, ձեռքերը վերև, վճռական ենք, ամուր ենք, պինդ ենք, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Հարգելի հայրենակիցներ, մենք ունենք 4
իրավական սահմանադրական ճանապարհ, որոնցից որևէ մեկով պետք է հասնենք այս դավաճանի հեռացմանը։ Առաջինը նա է, որ ինքը շատ պարզ ուղիղ հայտնի իր հրաժարականի մասին։ Երկրորդ ճանապարհը, որ ազգային ժողովը հրավիրի արտահերտ նիստ և քննարկի Նիկոլի պաշտոնանկության հարցը։ Երրորդ ճանապարհը, որ դատախազությունը անհապաղ պետական դավաճանության մեղադրանքով գործարուցի, մեղադրանք առաջադրի և ձերբակալի։ Եվ չորրորդ ճանապարհը, կառավարության անդամների 2/3 պահանջով գումարվի նիստ և դրվի Նիկոլ Փաշինյանի հեռացման հարցը։ Այն 4 ճանապարհները իրավական, սահմանադրական, որ մենք ունենք հաջողության հասնելու համար։ Ուրեմն արդեն մենք պայմանավորվել ենք այս 4 ուղղություններով հետևողականորեն շարունակում ենք ճնշումները։ Առաջին քայլը, որ պետք է անենք, նախ խնդրում եմ ժողովուրդ, ուշադիր, պայմանավորվել ենք սադրանքների չենք տրվում։ Այս կառավարության գործունեությունը այլևս մեզ պետք չէ։ Այս կառավարության որոշումները հակաօրինական են, հակապետական են, հակաազգային են և չեն բխում մեր ժողովրդի շահերից։ Ուրեմն, առաջարկում եմ, մի մասը ժողովրդի մնում աստեղ, մի մասը այն կողմից, արդեն ունենք մենք համապատասխան խմբեր, կշրջափակենք կառավարության շենքը, որովհետև այս կառավարության գործունեությունը, նորից եմ կրկնում, հակապետական է, հակահայկական է, հակազգային է և այլևս մեզ պետք չէ։ Սիրելի հայրենակիցներ, մեկ անգամ ևս կրկնում եմ, սադրանքների չենք տրվում, որևէ մեկը փորձ չանի մտնի այդ շենք, որովհետև դա այս պահին մեզ պետք չէ։ Ցանկացած շենք մեր ժողովուրդը միասին երբ որ ուզենք կվերցնենք, բայց խնդրում եմ ճիշտ հասկացեք, խնդիրը այս պահին դրա մեջ չէ։ Մեր համար հետևողական, կազմակերպված աշխատանքի արդյունքում պետք է պետական ամբողջ համակարգը վերցնենք Նիկոլ Փաշինյանից, հերթով հետևողական։ Մեզ այս ընթացքում միացել են տարբեր անհատներ, ուժային կառույցների ներկայացուցիչներ և առաջիկա ժամերին մեր շարքերը ընդլայնվելու են։ Ուրեմն, պայմանավորվեցինք, որ մեր մի մասը ստեղ շարունակում է հանրահավաքը, սա մեր ուժի կենտրոնն է, մշտապես պետք է լինի մարտաշատ, մեր մյուս խմբերը կշրջափակեն կառավարության և դատախազության շենքը։ Խնդրում եմ, կազմակերպված առանց սադրանքների, հարգելի հայրենակիցներ, պետք է գիտակցել և հասկանալ, սա հետևողական կազմակերպված աշխատանքի արդյունքում է, մեր հաղթանակը շատ մոտ է, քայլերը պետք է լինեն հստակ, հաշվարկված, միասին, համաձայն եք, պատրաստ եք, վճռական եք, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ So that seems to be the end of the organized part of the protest, but now it seems people are starting to move towards the administration building. So we're going to see how this plays out.
chanting for the Prime Minister. We're going to see what happens next. Nigar Tavacan! Nigar Tavacan! Քանի Ադրբեջանցի քեչից շփվել է հայերով են շփվում գատա։ Մենք ոչինչ չենք անում, կանել ոչինչներն են, մենք հաղթել։ Ինչի գործում բան Արցախի հանձնում պետության սախ Կանադայ գնալու հետո էլեկտրիկա տարելա Կանադա Համալետը թաղելա Կանադա մենք ինչեք ունենալու պետություն Ես Կանադացի կալիների էլեկտրիկիոն հայ համար Արինա հետության համար ադրեկալիների հետողակ Կանադացի կոմպատիման նավնիկ պաշտայ է So just to give a little update here, people have been standing outside the government building for about an hour now. A lot of talking between the protesters and the police, but no real action yet. Everything's staying pretty peaceful. So we're going to continue to look at this until the end. Make sure we don't miss anything because the world needs to know exactly what is happening on the streets of Yerevan. So please like this video, share it again, and subscribe if you're new. So to give you kind of an idea of what's happening here right now, it's not just in front of the very front of the government building. All the people that were at the organized protests are here in the square as well, staying. So it's a little unclear what's going to happen now. I'm told it's going to be all day like this and into the evening. Everything's staying very peaceful. So we're going to hang around for a little bit more, see if anything goes on, but bring you all of the facts. So please like this video, share it across all social media, and remember, I'm an independent crowdfunded journalist, so please support my work. The link's on the screen and in the description. Այդ երկրում ստեղծված իրավիճակը քննարկելու համար հաշվի առնելով, որ մենք խորհրդարանական երկիր ենք եւ վերջին հաշվով խնդիրը լուծվելու է խորհրդարանում, այս բայց սկսած ժամանակը գնում է։ Մինչև ժամը 6-ը սպասում ենք, որպեսզի իմ քայլը խմբակցությունը ներկայանա համատեղ ստեղծված իրավիճակը քննարկելու համար։ Այս պահին շրջափակված է կառավարության շենքը, դատախազության շենքը, կրթության նախարարության գիտության շենքը, անազանցյան բողոքի ակցիաները շարունակվում են, նկատի ունեցեք հարգելի քաղաքացիներ, որ սա հետևողական, վճռական, համառ պայքար է լինելու։ Եղանակը ցուրտ է, կան դժվարություններ, բայց մենք պինդ ենք, ամուր ենք, միասին ենք, պատրաստ ենք, վճռական ենք, ժողովուրդ, ամբողջական տրամադրվեք, ոնց որ պայմանավորվել ենք, հերթով մեր պահանջները թելադրելու ենք, գնանք առաջ, հետ քայլ չկա, նահանջ չկա, համաձայն ենք, վճռական ենք, կոչ եմ անում մեր քաղաքացիներին, ովքեր տանն են, ովքեր հեռուստացույցով և սմարթֆոնով են հետևում մեզ, ներկայանալ Հայաստանի Հանրապետության հրապարակ, այս վճռական պահին որոշվում է մեր երկրի և ապագայի հարցը, բոլորդ հարգելի հայրենակիցներ, հավաքվեք Հանրապետության հրապարակում, պատրաստ եք, վճռական եք, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք շրջափակած պահել կառավարական շենքերը, սպասում ենք իմ քայլի արձագանքին, ըստ դրա կպլանավորենք մեր գործողությունները։ Նաև առաջիկա ժամերին համապատասխան վրաններ կտեղադրենք հրապարակում գիշերելու համար։ Պատրաստ ենք գիշերը միասին հասկացնել։ Շարունակում ենք մեր պայքարը։
here we see that they're actually starting to set up some sort of what appears to be like a permanent or semi-permanent base here in the middle of the center. It seems like they're setting up many tents and everything. So this protest is turning into kind of a semi-permanent station. So we're going to see how this plays out in the coming days and what exactly happens. But today's been very peaceful, a little bit of conflict there in the middle, but we're going to continue to show you everything we can. It's been an interesting protest. I hope you learned something. Comment below what you got out of this video, and please like this video, subscribe, and share it across all social media. There's a lot more to come. And remember, I'm an independent crowd-funded journalist, so please support my work. There's a link in the description where you can donate. Thank you.